Եւ փաստորեն Փաշինյանը ասում է, որ ինքը հասկացել էր, որ ՀԱՊԿ-ում մեր պետությունը վերացնելու որոշում է կայացվել։ Սիրելի հայրենակիցներ, ՀԱՊԿ կոչվածը բուտաֆորիկ մի բան է։ Խոսքը Ռուսաստանի մասին է, Մոսկվայի։ Փաստորեն Փաշինյանը ասում է, որ Մոսկվայում մեր պետականությունը ոչնչացնելու որոշում էր կայացված։ Եվ ինքը դրա պատճառով սառեցրել է մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Եթե իսկապես Փաշինյանը փաստեր ունի, որ մեր ֆորմալ դաշնակիցները Հայաստանի ինքնիշխանությունը կամ Հայաստանի պետությունը ոչնչացնելու որոշում են կայացրել, մինչև հիմա ինչու է Հայաստանը շարունակում ՀԱՊԿ անդամ մնալ կամ ինչու է ինքը սիրատոչոր հանդիպումներ ունենում Վլադիմիր Պուտինի հետ։ Այս հարցի պատասխանը բնականաբար Փաշինյանը չունի, բայց ես մոտավորապես գուշակում կամ կանխատեսում եմ, ինչ նախընտրական սյուրպրիզ է նախապատրաստել մեր համար Փաշինյանը։ Ես վստահ եմ, որ նախընտրական արշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանը կամ կայացնելու է Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս բերելու որոշում, կամ ընտրվելու պարագայում նման խոստում է տալու մեր հասարակությանը։